Անվանական աճի մասին է։ Բայց ես չեմ ասել իրական, չէ՞։ Լավ, լավ, հարգելի գործընկերներ, ըստ էության, բայց Ժորժան Միվարկյան էլի, նիստը շարունակվում է, վերջին հարցը համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Ես ոնց հասկանում եմ, պարոն Թևանյանը ձեզ հորդորումը հրաժարական չտալ, եւ եթե տակ, հավանաբար կհորդորի պարոն վարչապետին չընդունի այդ հրաժարականը։ Ես ընդհանրեն ասում եմ, հասկանալու։ Թևանյան երկխոսություն չդարձնեմ։ Մարդ իրավունք ունի յուրովի ընկալի։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ հարցը։ Ես ողջունում եմ պարոն Թևանյանի այդ բարյացակամությունը եւ մեր ընդդիմության կազմում կարծում եմ այն հետարքիր պատգամավորներից է, որի առաջարկները պետքա ուշադիր քննարկել եւ հասկանալ։ Ընդ որում 1000 ներողություն, ես ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ ըստ էության միակ ընդդիմությունը ներկայացնող պատգամավորն է պարոն Թևանյան, այս կարևոր քննարկմանը եւ սա իսկապես հանձնաժողովի մներեք, որ ես իմ ժամանակի մեջ որպեսի տրամադրվել։ Պարոն Գևորգյանի մասին չի խոսքը։ Հանձնաժողովի միակ անդամ։ Պարոն Գևորգյանի մասին չի խոսքը։ Տեսեք, մենք ունենք պատգամավորներ, որոնք այլ հանձնաժողովներից էլ են այստեղ կամ եկան գնացին։ Ես կարծում եմ, մենք նույն թիմից ենք, ժամանակ կունենանք միմյանց ինչպես ընդունված է եւ քննադատել եւ հաշվում բեր, հաշվի առնելով իրավիճակը ուղղակի, երբ կարծում եմ, իհարկե շատ ճիշտ ասում պարոն Թևանյանը, քաղաքական մենք փաստաթուղթ ենք քննարկում, թվերով արտահայտված։ Բյուջեն դա քաղաքականության շարունակությունն է, իսկ քաղաքականությունը չի կարա կտրվի իրականությունից։ Մեր իրականությունը մենք պետք է հաշվի առնենք, երբ պատերազմման ծանրագույն վիճակում է գտնվում հանրապետությունը։ Ծանրագույն, այնպես չէ, որ հերթական տարին է, մենք էլ ուրեմն դա պիտի ինչ-որ ձևով ներկայացվի։ Իհարկե մարտահրավերներն են շատ հետաքրքիր մեր արչև դրված մեր պետության, որովհետև իրականում պետությունում տեղի ունեցել կտրուկ փոփոխություն, քաղաքական ցերունդ անորեկել ասպարես եւ մրցակցությունը, ով ավելի լավ կաշխատի, փոխարինվել է ռևանշով։ Հիմա մենք այս իրավիճակի պետք է հաշվի նստենք, որովհետև կան ուժեր, որոնք ուզում են մեզ հետ տանեն դեպի ճահիճը, որտեղից դուրս են եկել, կան որ քաղաքական ցերունդ, որը դեռ սխալներով, հաջողություններով փորձում է այդ միջավայրը բացառի։ Այդ առումով ես կարծում եմ, որ երբ որ մենք խոսում ենք Ռուսաստանի հարաբերությունների մասին, ես նկատի ունեմ, որ քանի որ մենք կոնկրետ հարց ենք հիմա քննարկում, որտեղ նախորդ նիստը նվիրված էր եվրոպական ինտեգրմանը, որով շատ հետաքրքիր քննարկումներ նա եւ բնական է մեր պետությունում թի գնալով այդ ինտեգրումը խորացնի, բայց հավասարապես երբ որ մենք խոսում ենք արդեն եվրոասիական ինտեգրման խնդիրների մասին, իմ խորը համոզմամբ այդ ինտեգրման ընթացքը այնքանով արդյունավետ կլինի, որքան կմեծանա հայ-ռուսական հարաբերությունների կշիռը, եւ այս դա նկատի ունեմ Հայաստանի կշիռը այդ հարաբերություններում, որտեղ նախորդ ոչ այնքան հաջող քաղաքական ղեկավարումը, որը մեզ բերեց պատերազմի, նաեւ արժեզրկել է Հայաստանը Ռուսաստանի աչքերում։ Մեր կշիռը, մեր մասնակցությունը Ռուսաստանի տնտեսական, մշակութային կյանքին պիտի մեծանա։ Մենք շատ տեղ ունենք այդտեղ, շատ բաց թողումներ ունենք։ Ես այդ առումով եմ կարևորում հայ-ռուսական հարաբերությունները, եւ երրորդ առանձնահատկությունը, որը ես շեշտում եմ, որ պետք է բյուջեն ներկայացնելուց կներեք պարոն Խաչատրյան եւ քննարկելուց կարևորենք, դա այն է, որ մենք ունենք համասփյուր հայություն։ Մենք չենք կարող անտեսենք այդ դա մեր առանձնահատկությունն է, եւ երբ որ այսօր մեր հայրենասեր ընդդիմադիր որոշ ուժեր փորձում են նաև այդտեղ պարակտում մցնել, դիմադրողականություն շարժում ծավալել Սփյուռքում, մեծ էսօր Լիբանանում, Իրանում, Միացյալ Նահանգներում փորձում են այս պարակտվածությունը ստեղ չհաջողված տեղափոխել Սփյուռք, մեր բյուջեում դա պիտի արտացոլվի, թե մենք ինչպես ենք փորձում հայկականությունը ամրապնդել դեպի Հայաստան։ Ցած ձևի համար չեմ խոսում, այսինքն այդ տարածված շաբլոն ձևերը, որոնք արդյունք չէին տալի, վերածել կոնկրետ մարդկանց հետ աշխատելու, կոնկրետ ուժերի, կոնկրետ կառույցների հայկականություն պարունակող, եւ այստեղ էլ ծրագրերում ես կարծում եմ դա պետք է արտահայտվի։ Եվ վերջում ես կարծում եմ, որ այս քննարկումները շատ օգտակար են, եւ առանց որևէ զավեշտի եմ ասում, ընդդիմության մասնակցությունը որքան շատ լինի, քննադատությունը որքան սուր լինի, այնքան մենք ավելի շահեկան վիճակում կգտնվենք, էլ չեմ ասում, որ որևէ քաղաքական իշխանություն կերազեր նման ընդդիմությունը, որ անդադ ասում է, մենք ձեզ չենք հավատում, դուք ոչինչ չեք կարող անել, դրանից մուրազ այդ ընդդիմություն չի։
Այս լավ նվեր դժվար մենք ստանայինք, բայց դա մեր կյանքը բարձրացնում է, շնորհակալություն։ Շնորհակալություն, համեցեք։ Ինչ-որ հարց չհասկացա, բայց փորձեմ ես ձեր բոլորը ասեմ։ Հարցը հետեւյալն էր, մեր կշիռը, ինչպես է հայ-ռուսական հարաբերություններում մեր կշիռը մեծացնելու ինչ ծրագիր ունենք։ Ես լիովին համաձայն եմ ձեր հետ, որ հայ-ռուսական հարաբերությունները շատ վատ ենք մենք այսպես ասած կանխիկացնում, հա, այն իմաստով, որ իհարկե կարող ենք շատ ավելի նախաձեռնող լինել եւ խորացնել եւ ստանալ դրա պտուղները, քաղել դրա պտուղները։ Հիմա մենք ես ձեզ արդեն ասացի, որ Նեշեկանոն բանկի հետ ունենք օրակարգ խոշոր ենթակառուցվածքային նախագծերում ներդրումներ իրենց ներգրավելու մասին, բայց ես ասեմ նաեւ, որ շատ են կարևորում իրենց բովանդակային օգնությունը։ Արդեն ասացի, ազատ տնտեսական գոտիներում Ռուսաստանի ազատ տնտեսական գոտիների ասոցիացիային ներգրավելը, Սկոլկովն արդեն ներգրաված է հայկական ինկուբատորների բովանդակային մասի մեջ։ Հիմա նույն Վնեշեկանոն բանկի հետ քննարկում ենք, կամ իրանք մեզ աուտիշ սենս ասեմ, իրանք օգնում են մեզ, որպեսզի մենք կարողանանք ենթակառուցվածքային ծրագրերին տանք ՊՄԳ ճիշտ ձևակերպումներ, այսինքն կարողանանք լավ օգտագործել ՊՄԳ գործիքակազմը եւ բազմաթիվ նմանատիպ ծրագրեր։ Հիմա հենց հիմա աշխատանքային խումբա գործում էկոնոմիկային նախարարության եւ Ռուսաստանի Տորգի մի կողմից եւ Մինէկոնոմ ռազվիցիայի հետ մյուս կողմից իրանց հետ եւ իրանց հետ մշակման փուլում այն օրակարգը, երկկողմ տնտեսական հարաբերությունների օրակարգը, որը մենք պլանավորում ենք առաջիկա 5 տարիներ զարգացնել, հաշվի առնելով, որ երկու երկրներում էլ ընտրությունները նոր ավարտվել են։ Շատ լավ, շատ։ Որպես արձագանք պատասխանեմ, չեք կարծում, որ քանի որ հնչեցվում է այդ խնդիրը, ինչ կտա մեզ ապա շրջափակումը, որը բնական հարց է, ավելի հեշտ չի արդյոք ներկայացնել, ինչից է մեզ զրկել շրջափակում այս 30-25 տարվա մեջ։ Դա վերլուծությունները կան, ինչից է զրկվել Հայաստանի Հանրապետությունն ու իր բնակչությունը այս շրջափակման, գոնե դա խնդրում եմ հաջորդ անգամ, եթե հարմար եք գտնում, կարող եք դա անել, ներկայացվի, որտեղ դա արված է այդ աշխատանքը։ Ինչից ենք զրկվել այս շրջափակման արդյունքում։ Շնորհակալություն։ Ես ասեմ ձեզ, որ կան համաշխարհային բանկի մի քիչ հին, բայց հետազոտություններ առ այն, որ շրջափակման վերացումը Հայաստանին կբերի 30% տնտեսական աճ շատ կարճ ժամանակում։ Բայց հիմա մենք էկոնոմիկայի նախարարության, էկոնոմիկայի ինստիտուտի հետ, ի՞նչ, չէ, բայց հիմա մենք էկոնոմիկայի ինստիտուտին հանձնարարել ենք եւ իրանք զբաղված են նրանով, որպեսզի պարզեն, թե ինչ գտա ապա շրջափակում եմ մեզ եւ մյուս բոլորին մեր տարածաշրջանը, որտեղ այս բանակցային գործընթացում կարևոր է ոչ միայն այն, թե ինչ կտա դա մեզ, այլ ինչ կտա ապա շրջափակումը նաեւ Թուրքիային, Ադրբեջանին, Իրանին, Վրաստանին, մյուս երկրներին, եւ որպեսզի մեր բանակցային բանը ճիշտ կառուցվի։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել հետաքրքիր նիստի համար, քննարկումն ավարտված է։